տնտեսական համակարգին եւ այն որ ցանկացած տեղեկատվություն եթե այն մեկնաբանվում է ոչ օբյեկտիվ ոչ ճիշտ կարող է առաջացնել որոշակի աժիոտաժային իրավիճակներ մենք դեմ չենք որպեսզի դռնփակ ռեժիմով անցնի իհարկե արձանագրելով որ դռնփակը չի նշանակում գաղտնի այսքան Նիկոլ Փաշինյան Պարոն Սահակյան, անկեղծ ասած, ես էլ համաձայն չեմ դռնփակ նիստի տրամաբանության հետ, որովհետև շատ է ասվում, որ սպեկուլյատիվ աժիոտաժ է ստեղծում։ Հիմա մարդիկ իմանան ազգային ժողովում դռնփակ նիստ են անում, վա ինչ որ հարց են քննարկում, այդ սպեկուլյատիվ աժիոտաժը ավելի է մեծանալու։ Այսինքն մարդիկ այսօր հարց պատասխաններ են ակնկալում կառավարությունից, ազգային ժողովից, կենտրոնական բանկից։ Ես գիտեմ, որ եւ կենտրոնական բանկը, եւ կառավարությունը հայտարարություն են արել, բայց անկեղծ ասած այդ հայտարարության տեքստերին ես ճանոթ եմ, դրանք ըստ էության որևէ բան չեն ասում եւ միակ հույսն են, որ այստեղ հարց ու պատասխանի ընթացքում մարդիկ ինչ-որ կոնկրետ տեղեկություններ կստանան։ Իմ կարծիքն այն է, որ եթե դռնփակ է արվում աժիոտաժը աժիոտաժ չստեղծելու համար, իմ կարծիքն այն է, որ դռնփակ լինելու փաստը ավելի մեծացնելու է աժիոտաժը։ Շնորհակալություն, ես դեմ եմ քվեարկելու համանդեպս, մյուսներին էլ կոչեմ անում դեմ քվեարկել։ Վարան Բաղդասարյան, խնդրեմ։ Եվս մեկ անգամ մեր որոշ գործընկերներ փորձեն կատարում, որ իրոք բնակության մեջ աժիոտաժ ստեղծեն։ Սա մենք պետք է որպես հաղորդում ընդունենք եւ բնականաբար ավարտվելուց հետո Հանրությանը համապատասխան հաղորդումը կիրազեկվի։ Եվ ճիշտ է փակ նիստանելը, որպեսզի որոշ մարդիկ չօգտվեն այս խոսափողներից եւ սկսեն ժողովրդին անհարմար եւ տագնապալի վիճակի մեջ գցել։ Մենք առաջարկում ենք, որպեսզի նիստը լինի փակ։ Քվեարկություն։ Կողմ 75 դեմ 6 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է նիստը կկայանա փակ եւ առանց ընդմիջման ես խնդրում եմ օթյակները ազատել